Սիրելի բարեկամներ, հերթական անգամ Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում Խաչիկյանի խոհանոց հաղորդաշարն է եւ այն վայրում ենք այսօր մի հետաքրքիր վայրից եւ թերևս առաջին անգամ հեռուստատեսության համար բացահայտում ենք Հայաստանի ամենագեղեցիկ վայրերից մեկը։ Եվ գիտեք, որ բնություն ունի 4 տարերկ՝ հող, օդ, ջուր եւ կրակ։ Եվ հիմա մենք բոլորն օգտագործելով կստանանք մի հետաքրքիր պատկեր, որի համար էլ մենք շնորհակալ ենք այս Ջիվանք հանգստի գոտու տնօրինուհուն, տիրուհուն Տիկին Արփինե Ճարոյանին, որին կցանկանայի ողջունենք, բարև ձեզ։ Բարև ձեզ, շատ ուրախ ենք հյուրընկալել ձեզ մեր հանգստյան գոտում։ Փայլուն, մենք այսօր մի հետաքրքիր ուտեստ կպատրաստենք միասին, եւ քանի որ Արփինե ծագում է արև բառից, գիտեք, որ նախաքրիստոնեական ժամանակաշրջանում հայրիս հետ մեկտեղ նաեւ եգիպտացիներն են, որ սիրել են, այսպես ասած, արևի նշանը, մերը արներ իրենց Ռա Աստվածը, եւ քանի որ եգիպտացիներ, քանի որ մենք գտնում ենք ջրվեժի մոտ բնականաբար ջուր եւ ձուկ, որովհետեւ ձուկն առանց ջրի ոչինչ է, եւ քանի որ եգիպտացիներ եւ արև, բնականաբար նաեւ եգիպտացորեն եւ այս երկուսի համադրությամբ Արփինեի հետ մենք խորհրդակցելով մի հետաքրքիր ուտեստ կստանանք։ Բացի այն, որ ֆանտաստիկ բնություն է եւ ֆանտաստիկ տեսարաններ, տեսեք ինչքան է մաքուր բնությունը, որ մենք այստեղ կարող ենք տեսնել, այսպես ասած, պտեր հայերեն, ռուսերեն պապրտնիկ, սա գիտեք օգտագործում են ծաղիկ ձևավորողները, որպես զարդարանք, իսկ այստեղ սա աճում է, եւ քանի որ մեր լոռում ասում են խաշամի տակի ջուր խմած, շատերը կմտածեն ինչն է խաշամը, Տավուշի լոռու մարզում ասում են, խաշամը սա է, որ անցած եւ նախանցած մի քանի տարիների տերևն է, որը մենք օգտագործենք կրակը ստանալու համար, մեր տարերքներից երկրորդ կարևորը, այնտեղ էլ իսկապես խաշամի տակի ջուր է գալիս, եւ ես Արփինեն կխնդրեմ, մինչեւ ես կրակը կվառեմ, ինքը երկրորդ տարերքի, այսինքն ջուրը, մաքրամաքուր ջուրը, որ մենք եւ կմպենք եւ կօգտագործենք մենք ձուկը օգտագործելիս, կխնդրեմ, որպեսզի ինքը տեղավորի փոքրիկ տարան, դրա տակ որպեսզի ջուրը լցնենք այնտեղից։ Հիմա մենք առաջին տարերքը ստանում ենք, հիմա երկրորդ տարերքի ծնունդը, ձուկը, որ նաև մեր ջիվանքում դուք աճեցնում եք, չէ՞, մեր զբոսաշրջիկների համար, այցելուների համար, եւ քանի տեսակի ձուկ է, գետի եւ մեկ էլ իշխան, հա երևի։ Այո։ Փայլուն։ Ինչպես միտք խղացակ ստեղծել այս ամենը, խնդրեմ մի փոքր պատմեք պատմությունը եւ սկսենք կիսել ձուկը, հա, մասնատել ձուկը։ Որպես տնային տնտեսուհի դուք երևի մասնատեք, ես կրակին հետևեմ, հա, ինչպես հին ժամանակներում եգիպտացիներն ինչ էին անում, տղամարդիկ պատրաստում էին կրակը, բերում էին ձուկը, կինը պատրաստում էր, չէ, հիմա կտրենք, ահա, փայլուն։ Ինչպես մտածեցիք ստեղծել այս հանգստի գոտին եւ ինչքան ժամանակ է որ գործում է։ Մոտ 3 տարի արդեն ինչ գործում է մեր հանգստյան գոտին։ Ինչից է բաղկացած վրանային մաս, որ ուզում եք ստեղծել գլեմպինգ։ Գլեմպինգային եւ ունենք երկհարկանի սեփական բնակարան։ Բայց ամենակարևոր իհարկե ձեր հարստությունը դա բնությունն է։ Ասեմ, որ Արփինեն այս տիրապետում է այս բնության գողտրիկ հատվածին իր ամուսնու հետ մեկտեղ եւ ամուսնու պապիկն է, չէ՞, այս ամենը մտածել։ Արփինեի ամուսնու պապիկը միտք եղացել այս տեղում ունենալ տնակ եւ ունենալ այգի, չէ՞։ Արփինեն փայլուն կտրատում է կոսմիկական արագությամբ եւ մենք գտնվում ենք տիեզերական լավագույն վայրերից մեկում, որտեղ որ տեսեք ինչպես է ծուխը ուղղորդում, թե մենք հաջորդը ու ինչ պետքա նկարահանենք եւ ինչ պետքա նկարահանենք, թերևս օդի տարերքը, չէ՞, որ ինչպես է երկնքից կախված ճոճանակից, հա,
ճոճում Խաչիկյանը, իսկ ձուկը պատրաստում Արփինե Ճարոյանը, հա։ Չնայած որպես կանոն հակառակն է լինում, Ճարոյանների ընտանիքը եւ իրենք գործարար են եւ միշտ ստեղծել են, չէ՞։ Դուք էլ այդ լավագույն գեները ժառանգել եք։ Հիմա ինչ անենք։ Հիմա երևի կրակին մեկ անգամ էլ հետևենք։ Հիմա արդեն ձուկը սկսենք պատրաստել, չէ՞։ Ձուկը այսօր պատրաստում ենք ի պատիվ Արփինեի, ի պատիվ Ջիվանք ջրվեժ հանգստյան գոտու, պատրաստում ենք եգիպտական ձև, չէ՞, որովհետև արփի արև է նշանակում, արևի պաշտամունք ունեին հին եգիպտացիները եւ դրա համար մենք օգտագործենք ձուկ եւ եգիպտացորեն։ Ինչ անենք, թավան տեղադրենք, հա, եւի կրակի վրա։ Հրաշալի, ես կդնեմ շամփուրները։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք գտնում ենք ոչ միայն Լոռու մարզի, այլ Հայաստանի լավագույն վայրերից մեկում, հիմա կհամոզվեք ինչու լավագույն, եւ մենք պատրաստում ենք այն ձուկը, որ կարելի է գալ այստեղ եւ պատրաստել եւ վայելել։ Բռնել ձեր փոքրիկ լճակից, հա, թավան դնենք։ Ինչ անենք, ձուկը սկզբից տապակենք, հա, հետո հրաշալի։ Իր վրա ձեթ լցնենք, ձեթը արևածաղի, կրկին անգամ արևածաղկի ձեթ լցնենք։ Փայլուն։ Պապիկը հենց ինչ է սարքել այստեղ Արփինե։ Սա տեղափոխենք։ Ահա։ Հա, պապի տուն, որ գալիս էիք, ինչ էր ինքը անում, արաղ քաշում էր, վարուն գաճեցնում էր, այ մինչ հիմա կրակը կվառվի, մեր ձեթը մի փոքր կտաքանա, մեր ջուրը լցվել է, որ գալիս է ինչպես օղին, չէ։ Տեսեք, ինչքան լավ վարունգներ են այստեղ աճում, այսպես լրիվ նոր պոկած բանջարանոցից, որովհետև հեռուստատողը կմտածեր ինչ կապ ունի, լավ, եգիպտացորենը ձկի հետ դա մի քիչ հասկանալի է, բայց ինչ կապ ունի վարունգը թարմանալու համար է, որ մենք պոկում ենք բանջարանոցի մեր մարգերից եւ ուտում ենք, չէ՞, մինչեւ որ ձեթը տաքանա եւ տեղադրենք։ Ձուկը տեղափոխենք։ Սիրելի բարեկամներ, հիմա մենք կտապակենք երկու կողմից, հետո կավելացնենք մեր գաղտնի այսպես բաղադրիչը, որ գինի է, գինին այս անգամ կլինի նռան, որովհետև ամենագեղեցիկ արևի ճառագայթները ընդունում են նուռը եւ սերկեֆիլի, որով տարածված է մեր տարածաշրջանը որպես մրգատեսակ եւ կպատրաստենք իհարկե մեր ձուկը եգիպտացորենով։
Հիմա Արփինեն վարպետորեն մասնատում է պղպեղները։ Արփինը երբ որ Դիլիջանի ոլորաններով իջնում ենք, ինչ են շատ վաճառում։ Եգիպտացորեն։ Իսկ եգիպտացորենի վրա ինչ են, որպեսզի ուտելիս համով լինի։ Աղ։ Հիմա որպեսզի մեր այս ուտեստը նույնպես անհամ, անալի կամ անաղ չլինի, ես աղ ավելացնեմ, այս առատորեն աղ ցանեմ վրան։ Իհարկե մենք օգտագործում ենք խոշոր աղ եւ Արփինեն էլ ջիվանք հանգստի գոտու միայն խոշոր աղ է օգտագործում։ Կօգտագործենք, այո, դուք շարեք, ես արդեն մեր ավանդական կօգտագործենք մեր համեմունքների փունջը, այս անգամ նախատեսված մեր ձկան համար։ Մենք պապի բանջարոցից քաղած վարունգը կերանք, հիմա էլ պապի բանջարոցից քաղած լոլիկը մասնատում է Արփինեն մեծ հմտությամբ, թամ քաղածը համով է, չէ։ Հետո ասեմ, որ ճարոյանները շատ աշխատող ընտանիք են, մեր Արփինեի հայրիկը շատ աշխատող ազնվորություն է, մայրիկը նույնպես եւ իրենք ինչ են անում, բացի այն, որ իթիվս այլ բաներ մշակում են կաթնամթերք եւ իրենց ընտանեկան արաժանը կամ տնական թթվասերն ենք օգտագործելու այստեղ, ասիրում զարդարում ենք մեր ձկանը ասեմ, որ այս ֆանտաստիկ բնության մեջ ինչ ալնում, մարդու ախորժակ ինչ ալնում այստեղ Արփին է։ Բացվում է եւ նույնիսկ կան երեխաները, որոնք որ ավանդաբար հայտնի են իրենց ընտանիքներում քիչ ուտելով, որովհետեւ Երևանում այդ ասֆալտը, շոքը, այդ ցեմենտ բիտոնը չի նպաստում, այստեղ ուտում են ամենագերի, ամենաանչաքաղցի նման։ Ահա։ Հիմա մենք ավելացնենք մեր Արփինեի մայրիկի սարքած թթվասերը, կխնդրեի այդ ժամանակ մի քիչ ուրց իրավր, ուղղակի, այո, շքեղ համ ենք ստանալու եւ սա շնորհիվ տեսեք, ինչքան ընտանիքներ միախառնվել են, Պարանյանների ընտանիքը, Ճարոյանների, Խաչիկյանները եւ ստանալու ենք, տեսեք ինչ հրաշալի արդյունք, որը դուք էլ իդեպ կարող եք գալ այստեղ եւ այստեղ պատրաստել։ Ահա, փայլուն։ Հիմա սան ինչ ենք ավելացնում Արփինե։ Գինի, փայլուն։ Եվ դուք բոլոր գիտեք, որն է Հայաստանի ամենից գրավիչ կողմերից մեկը իհարկե ջուրն է, եւ մենք էլ խաշամի տակից եկող ջուրը, հիմա խաշամի տակից եկող ջուրն է կբերեմ, այդ ժամանակ մի փոքր կմասնատի մեր Արփինեն, մեր կանաչիները, որ քաղել են կրկին անգամ իրենց բանջարոցից եւ մեկ հատ է սխտոր կկիսենք եւ կտեղադրենք։ Ջուրն ենք ավելացնում, այո, և վերջին, այսպես ասած, վերջին գունապնակի վերջին երակները ապահովում ենք արդեն կանաչիներով, մի փոքր մեր թավան շրջել է պետք, և թավան փակում ենք կափարիչով, Եվ մինչև կպատրաստվի ինչ ենք անում Արփինե, վայելում ենք երկնքից կախված ճոճանակը, փայլուն։
մեդիա հեռուստաընկերության սիրելի հեռուստադիտող, մենք այս ֆանտաստիկ վայրում, իսկ գիտեք ինչ է նշանակում ֆանտաստիկ, դա առաջացել է ֆանտազիա բառից, այսինքն երևակայական, աներևակայելի այս գեղեցիկ վայրից մենք Արփինեի հետ մեկտեղ պատրաստեցինք աներևակայելի հաճելի եւ համեղ ուտեստ ստիս, հիմա համը փորձենք, մեկ ափսեն բերենք, տեղափոխենք, գտնենք ձուկը, ինչպես որ ձուկը որսում են, հիմա մենք ձուկը որսանք, ահա, թաքնվում են նրանք, բայց որ կփախչեն լավ տանտիրու ձեռքից, այդպես իրեն զարդարենք եւ մեկ հատ էլ մեր ավանդական եգիպտացորենը, որովհետեւ այս ձուկը եգիպտացորենով էր, դա մեկ բաժին, սա պոչը ինձ բաժին հասավ կարծես թե, որովհետեւ ուտելու համար պոչը հեշտ է ուտել, բայց իհարկե համը նույնպես հրաշալի, գիտեք որ ամենահամով մասը դա մեջքի մասն է, ձկան կամ գլխին կպած, որտեղ յուղը շատ է, ահա այսպես։ Հիմա փորձենք, հրաշալի, ահա, սկսենք իհարկե ձկից, եփել է հավասարաչափ, շատ համեղ է ստացվել։ Եթե Արփինեն ասում է, ուրեմն ինքը իր, ինչպես Լորենցն ասում, Բեռնի համը գիտի եւ մեծացել է այնպիսի մի ընտանիքում, որտեղ որ միշտ սիրել են լավ պատրաստել, իր մայրիկը բավականին լավ պատրաստում է, ի գիտություն ձեզ ասեմ, փայլուն, մի հատ է փոքր փորձենք եգիպտացորենից, տեսենք հասել է թե չէ, կաթնահամ եգիպտացորենն էլ պատրաստ է եւ սիրելի հեռուստադիտող մենք հերթական անգամ ավարտեցինք մեր հաղորդումը Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում, որը պատրաստեցինք մի ֆանտաստիկ վայրում, մի շատ համակրելի անձնավորության հետ, որ այս ջիվանք հյուրատան եւ հանգստի գոտու տիրուհին է եւ որը սիրով կհյուրընկալի ձեզ այստեղ, երբ որ որոշեք փախչել ամառային տապից, շոքից, ասֆալտից եւ ցեմենտ բետոնից եւ փորձեք վայելել ընտանեկան հանգիստը ձեր զավակների, ձեր ընտանիքների հետ այս ֆանտաստիկ, աներևակայելի գեղեցիկ բնության մեջ։ Շնորհակալություն ձեզ։ Կուզենայի, որ մենք մեր հաղորդումներից կրկին անգամ այստեղ նկարենք, որովհետեւ կադրերը պարզապես ֆանտաստիկ են եւ հրաշալի են եւ իհարկե նաեւ ներքևի ջրվեժում, գուցե նաեւ վերևի ջրվեժում եւ այն վարսերը, որ կան, այս ջրի նման որ հոսում են, այդ հերարցակ վարսերն է կհուշեն, որ մենք գտնվում ենք լորված չնաշխարհիկ բնության մեջ։ Շնորհակալություն, կհանդիպենք հերթական անգամ մեկ շաբաթ անց Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում Խաչիկյանի խոհանոցը հաղորդաշարի շրջանակներում։